մեծ բաներ դուրս տասկով վերանից աստծո դեմ մի խափվեք այդ աջողությունից Սուրբ Գիրքը շատ է խոսում այդ մասին համբերեք Տիրոջը հավատացյալ ժողով հավատարմություն ցույց տվեք նեղությունների մեջ է ստուգվում հավատացյալը Արապատի մեջ է ստուգվում հավատացյալը փորձությունների մեջ են ստուգվում ամենքս Եվ Աստված նայում է փորձության մեջ ինչ ենք խոսում, ինչ ենք ասում, ինչ դիրք ենք ցուցաբերում. Նրա ծածկոցի տակ ենք, մեր գլխի մազերը հաշված են, մեր գլխի մազերը հաշված են, նա տեղյակ է ամեն ինչից, նա ամեն բան գիտե և մեր կարողությունից ավելին փորձություն թույլ չի տա. Օրհնյալ լինի մեր Աստվածը, մեր հավատարի ու լավ Աստվածը, հրաշալի Աստվածը։ Ուրեմն, քո աչքերով ապարիչների հակոցումը կտեսնես։ Իներոտ խոսքը, որովհետև դու ես Տեր իմ հույսը, դու բարձրանին քեզ ապավեն արի, եթե դու Տիրոջն ես հուսում ու ապավենում ես պին, Տիրոջը, քեզ չար բան չի հասնի, Եվ նեղություն չի մոտենալ քով բնակարանին։ Սա չի նշանակում, որ մենք երկրային նեղություններ ու փորձություններ չենք ունենալ։ Այստեղ նկատի ունի այդ նեղություն ու փորձությունը, որ քեզ կոտրելու է ու նսեմացնելու է ու հեռացնելու է այդ մասին չի։ Քեզ կմոտենա նեղություն, քեզ կմոտենա փորձություն ավելի զտելու քո հավատք։ Ավելի բարձրացնելու քեզ, ավելի մոտեցնելու Աստծուն, ավելի պինդ կարճելու Աստծուն։ Այդ նեղությունների փորձությունների մեջ Աստվածին Աստվածությունն է ցույց տալու։ Քանիները կարող է վկայել, որ այդպիսի պահեր եղել է, բայց Աստված հավատալիմ է եղել։ Քանիները տեսել է, որ վերջ արդեն հույս չկա, կորավ կամ չեղավ, եւ հետո Աստված վերջի վայրկյանին իր հրաշքը արել է։ Արել է, թե չէ, ամենքս ունենք մեր կյանքում, որովհետեւ քայլում ենք Աստծո հետ։ Ինքը շատ հավատարիմ է, ինքը իրեն հավատացողին ամոթով չի թողել ու չի թողնի։ Օրհնյալ լինի մեր Աստված, օրհնյալ լինի մեր Աստված։ Ուրեմն եթե նեղություն ու փորձություն ունենք Աստծո ժողովուրդ, մի վախեցեք, համբերեք։ Համբերեք, դա ժամանակ է, ժամանակավոր է, բոլոր Աստծո զավակները անցնում են, դա անհրաժեշտ է։ Դա անհրաժեշտ է ինձ համար եւ ձեզ համար։ Փորձությունները, նեղությունները մեզ զտում են, մեզ ավելի են կոփում, ավելի են ուժեղացնում։ Աստծո զավակները արծիվների նման պետք է փոթորկից են չվախում։ Փոթորիկը դեպի շկալ ուժեղը թևերը տողակի բաց, հավատքը գործածի մեր փոթորիկը քեզ ավելի վեր ու վեր կբարձրաց։ Ամեն։ Ալելույա մեր Տիրոջը։ 11-րդ խոսքը, որովհետև իր հրեշտակներին հրամայել է քեզ համար, որ պահեն քեզ քո բոլոր ճանապարհներում։ Մենք պաշտպանություն ունենք, հատուկ հրեշտակներ ունենք մեր շրջապատած։ Որովհետև բարձրալենի այդ ապավինում, մեր շրջապատող հրեշտակներ ունենք։ Մենք չենք տեսնում նրանց, բայց նրանք իրական են և նրանք բանակ են շինում մեր շուրջը։ Հիշեք Եղիսեի տեսիլքը, որ երբ որ քաղաքում արթնացան ասորիների թագավորը մարդ էր ուղարկել Եղիսեին բռնելու Աստծո հրաշալի մարդուն եւ առավոտ վերկացան քաղաքը շրջապատված ասորիների զորքերով եւ ծառան վախեցավ ասել Տեր իմ տես շրջապատված է Եղիսեն հոգևոր մարդ է Եղիսեն հոգու աչքերով տեսնում է Եղիսեն աղոթեց Տեր բաց այս ծառայի աչքը որ տեսնի, եւ երբ որ նրա աչքերը բացեց, նա տեսա այդ զորքի շուրջը հրեղեն զորքեր շրջապատած։ Հրեղեն կարքեր, հրեղեն ձիեր շրջապատած։ Դուք Երանի թե մեր աչքերն էլ բացի Աստված այդ տեսարանը տեսնեն։ Դուք պատկերացնում եք, երբ որ քո հոգու աչքերը բացվեն, տեսնում ես, դու շրջապատված ես,
վանկերով ու ցիերով հատուկ պաշտպանություն ունենք մենք Աստծուց։ Ալլելույա! Ալլելույա! Չեմ կարող չգոռալ։ Ալլելույա մեր Տիրոջը։ Մենք հատուկ պաշտպանություն ունենք Աստծուց։ Հերեւել պաշտպանություն։ Լա։ Իր հրեշտակներին հրամայել է քեզ հավա։ Հրաման ունեն հրեշտակները մեզ պաշտպանելու։ Նրանք, որոնք բարձրալի ծածկոցի տակ են, հրեշտակներին հրաման կա, հրամայել է Աստծո պաշտպանիր իմ մարդուն։ Գիշեր ցերեկ պաշտպանիր, գիշեր ցերեկ հսկիր իմ մարդուն։ Ինձ է ապավինում, ինձ է հավատում, ինձ է դավանում, ինձ է կանչում։ Ալելույա։ Նրանք ձեռների վրա կառնեն քեզ, որ ոտքը քարի չդրցնես։ Նրանք քեզ ձեռքերի վրա կառնեն, որ ոտքը քարի չդրցնես։ Ալյուծների և իշերի վրա կգնաս։ Ալյուծի կոլյուների և վիշապին ոտքով կող կտաս։ Նկատի ունի, որ խավարի ուժերը տրորելու ես։ Նկատի ունի, որ խավարի ուժերին, ինչքան էլ աղյուծի տեսքով, ինչքան էլ գիշատիչ գազանի տեսքով կամ, դու տրորելու ես։ Ալելույա։ Որովհետև դու բարձրալի ծածկոցի տակ բնակող մեկնես։ Մի վախեցեք փորձությունների ու նեղությունների, նա ասում է դու ոտքով կող կտաս։ Հիշեցրեցի ձեզ Ղուկաս 10:18-ից, որ 19 Տեր ասում է, տեսնում էի սատանային փայլակի պես վայրեր ընկնում, ձեզ իշխանություն եմ տալիս կող կրտելու օձերի ու կարիճների վրա, ճշնամու ամբողջ զորության վրա, և նրանք ձեզ չեն վնասի։ Մի վախեցեք տրորել, նրանք մեզ չեն կարող վնասել, իշխանություն ունենք ամենակարող Աստծուց։ Որովհետև նա ինձ ցանկացավ, ես կփրկեմ նրան։ Աստծեր, եթե դու ցանկանում ես Տիրոջը, նա կփրկի քեզ։ Եթե դու փափագում ես Տիրոջը, նա կփրկի քեզ։ Ցանկանալ Տիրոջը դա կրկի նման է, որ գոցավար սրտով դու ցանկանում ես Տիրոջը։ Հասկանում ես ցանկանալ Տիրոջ ինչ է։ Դա մի կրակ է, կրակ։ Ցանկանալ Տիրոջը դա սառած լինել չէ, ցանկանալ Տիրոջը դա մի վարված կրակ է, կրթոտ վարված կրակ, որ ուզում ես Տիրոջ։ Սիրելի Աստծո ժողովուրդ, սառը մի եղեք Աստծո նկատմամբ, տաքացեք, սառնությունը առաջանում է Աստծուց հեռանալուց, սառնությունը առաջանում է Աստծուց հեռանալուց, Աստված կրակ է, նրան մոտենալով դու ես տաքանում։ Եթե քրիստոնյան սառած է դա